ընդմիջում 20 րոպե հարկելի գործընկերներ։ Բանկային գաղտնիքի մասին օրենքում կառավարության առաջարկած փոփոխությունների քվեարկությունից առաջ իմ քայլը 20 րոպե ընդմիջում վերցրեց։ Բանկային գաղտնիքի մասին օրենքի նախագծում կենտրոնական բանկը չի ներառել անպարտաճանաչ պարտատերերին առնչվող հարցը, ինչը իմ քայլը խմբակցության համար կարևոր սկզբունքային մոտեցումներից է, և առաջին ընթերցման մենք կողմ կքվեարկենք նախագծին, պայմանով, որ այն առաջարկները, որոնք տրամադրվեն խմբակցության կողմից, ներառվեն երկրորդ ընթերցման ընթացքում։ Ընդդիմությունը դեմ քվեարկեց նախագծին, ասում են, այն կայացած բանկային համակարգը կոչնչացնի, իսկ գործադիրում մտածում են, եթե հրապարակեն անպարտաճանաչ պարտատերերի անունները, նրանց վարքագծի վրա կազդեն, ինչն էլ կնպաստի ֆինանսական համակարգում վարկերի վերադարձելիությանը և ֆինանսական կայունությանը։ Լուսավոր Հայաստանի համար անակնկալ էր, թե ինչու իմ քայլը մերժեց Հայաստանի պաշտպանության համար վիրավորված զինվորականներին նաև երրորդ կարգի հաշմանդամության թոշակ տալ 25,000 դրամ։ Անցած շաբաթվա վերջում լուսավորը հանգիստ խղճով գնաց տուն, հույսով, որ այն կընդունվի։ Դրանում համոզվել էին լսելով իմ քայլի պատգամավորների ելույթները։ Եթե հաշվարկված թվերով պարզվում է, որ մինչև 2040 թվականը երրորդ հաշմանդամություն ստացած անձանց ամենամաքսիմալ հաշվարկով այդ գումարը կազմելու է 700 միլիոն դրամ, ես 1000 անգամ ներողություն եմ խնդրում, բայց կարծում եմ այս դահլիճի իմ ոչ մի գործընկերը չի կարող հելնել, կանգնել, խոսալ և դեմ քվեարկել, երբ որ ցանկացած այլ պարագայում որևէ ոլորտում, որևէ ձևի խրախուսման համար 1 միլիարդ և ավել պարգևավճար է տրվում, և զինվորներին հաշմանդամության փոխհատուցման 700 միլիոնը մենք չունենք, բացառվում է, մենք կողմ ենք քվեարկել հանձնաժողովում, կողմ ենք քվեարկելու այստեղ, մենք պատասխանատվություն ենք կրում զինվորների համար։ Իրականում շատ անսպասելի էր, որովհետև հանձնաժողովում բավականին խորքային քննարկումներ մենք կազմակերպեցինք, հանձնաժողովի նախագահի պարոն Քոչարյանի հրավերով նաև կենտրոնական բանկից ֆոնդը կառավարող անձինք նաև ներկայացան։ Այդ գումարը կա, այդ գումարը մենք ամենքս մեր աշխատավարձից 1000 դրամով փոխանցում ենք, ֆոնդը աշխատում է նաև համապատասխան ներդրումներով, գումարը այնտեղ ավելանում, լրացուցիչներ նվիրատվություններ են լինում այդ ֆոնդին, և մեր Տիկին Թանդիլյանի ներկայացրած թվերով, հաշվարկով, նույնիսկ եթե ոչ մի նվիրատվություն չլինի, չլինի, ոչ մի գումար, չէ, գումարի տոկոսադրույքը հաշվարկված էր, էլի մի քիչ նվազագույն եկամտաբերությամբ այդ ամեն ինչը աշխատի, միևնույն է, որևէ խնդիր չէր առաջանալու։ Ընդդիմությունն էլ դեմ քվեարկեց ճանապարհային երթևեկության կանոնակարգման բալային համակարգի ներդրման օրենսդրական փաթեթին։ Վարորդական վկայական ստանալու օրվանից հետո 1 տարի ժամկետով կտրամադրվի 9 միավոր, եթե դրանք զրոյանան, վարորդական իրավունքից կզրկվեն։ Պատգամավոր Գորգիսյանի խոսքով օրենքը լիարժեք չի լուծում խնդիրը։ Մենք ինչ էինք ուզում, մի քիչ մեղմել ընդրույթները, որոնք կիրառվելու են ոչ մահացու խախտումների դեպքերի հետ կապված, այսինքն սխալ կայանել կամ նման ինչ-որ դեպքերի համար, որոնք անմիջականորեն կյանքի հետ կապ չունեն, այսինքն չեն ազդելու մահացությունների թվի վրա, հետագայում կարող են նորից էլի համաներումների շարք գնա, որպեսզի քաղաքացիները սկսեն շատ բողոքել, որ հատկապես աշխատողները, տաքսիստներ, երթուղայիններ և ավտոբուսների վարորդներ, ում նկատմամբ եթե շատ կիրառվի այդ համակարգը, հնարավոր է լուրջ բողոքի սոցիալական ինչ-որ խնդիրներ առաջանան։ Խորհրդարան առաջին ընթերցման ընդունեց նաև ԲՀԿ-ական Նաիրա Զորաբյանի նախագիծը, որով խստացվում է պատիժը զինվորական ծառայության ժամանակ ինքնասպանության հասցնելու համար։ 5-10 տարի ժամկետով պատիժ է հասնում խաղաղ պայմանների դեպքում, իսկ 7-12 տարի էլ սահմանվում է, եթե ինքնասպանության դրդեր են ռազմական դրության կամ պատերազմի ժամանակ։ Կարեն Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։